Մեր հասարակությունը բաժանված է, ամեն հասարակության հատված ունի իր համար հետաքրքիր, իմ համար համակրելի քաղաքական գործիչ, բայց բոլորով իրար հետ, ոչ մեկի հետ համաձայն չեն, որովհետև ոչ մեկի մեջ չեն տեսնում իրենց համախմբող ուժը, որպեսզի մեր երկիրը համախմբվի, որպեսզի մեր ազգը համախմբվի, մեզ պետք է Հայաստան ունենա նոր ղեկավար, ամենայն հարգանքով Հայաստանի բոլոր նախագահների հանդեպ, իրենք արել են աշխատանք, մենք ամենայն հարգանքով ենք վերաբերում, բայց ապագա Հայաստանում իրենց ժամանակը էլ չէ, նոր առաջնորդների ժամանակն է։ Գիտեմ, շատերին դուր կգա, շատերին դուր չի գա, բայց մենք չենք կարող համախմբել մեր ժողովրդին, ունենալով այն քաղաքական ազգանունները ապագայում երկիրը ղեկավարի այսօր եղած, մինչև այսօր եղած երկրի 4 առաջնորդներից մեկը յուրաքանչյուրը եթե ղեկավարի, մենք չենք կարող ունենալ միասնական հասարակություն, որովհետև հասարակության մի մասը դեմ է մեկին, մյուս մասը մյուսին, մեզ պետք է նոր առաջնորդ, ով չունի հասարակության մոտ բացասական վերաբերմունք եւ ով ներողամիտ կլինի անգամ այսօրվա իշխանության շատ ներկայացուցիչների հանդեպ, որպեսզի փոխենք այս ատելության անիվը։ Գիտեմ, հիմա այս ասելուց հետո ել եմ կրկնում, շատերի մոտ մեր ընդդիմադիր դաշտում հակադրություններ կլինեն, բայց մենք տեսնում ենք այդ ճանապարհը եւ այդ ճանապարհն է միակ ճիշտ ճանապարհը, նոր առաջնորդ Հայաստանի համար։ Շնորհակալ եմ շատ, իմ խոսքի սկզբում ես ասում էի, որ եկեք փակենք մեր աչքերը եւ երազենք։ Հիմա ուզում եմ խնդրենք, որ բաց պահենք մեր աչքերը, աշխատենք գյուղերում, քաղաքներում, պատմենք մարդկանց իրականությունը, միավորենք մարդկանց, այս տարի պետք է աշխատենք մենք, որպեսզի հասնենք այն նպատակին, որի մասին խոսացել ենք, որը բոլորս ենք վստահ եմ ուզում։ Շնորհակալ եմ։